Շնորհակալություն, հարգելի խորհրդարան, սիրելի հայրենակիցներ։ Մի քանի օր է հայ հասարակությունն ալեկոծվում է սահմռկեցուցիչ մի տեսարանից, երբ պատկան մարմիների հանցավոր անփոթության պատճառով մեր հերոս տղաների մասունքները հայտնվել էին հակաբարոյական և հակասանիտարական պայմաններում պարզապես նկուղում գցած։ Այո, սա ապտակ էր, հայ հասարակությանը, պետությանը, պետականությանը։ Այնտեղ ոչ միայն մեր տղաների մասունքներն էին, այնտեղ ազգային արժանապատվություններ նետված, և սա է ամենա ցավեցնողը։ Եվ երեք նախարարն էլ իր հարցազրույցի ժամանակ ասում է, պետք է սա քաղաքական շահարկման թեմա չդարձնել։ Մենք սա քաղաքական շահարկման թեմա չենք դարձնում, բայց որևէ մեկը կարող է սրա համար պատասխանատվություն կրել։ Եվ անընդունելի այն թեզը, որ սա, գիտեք, միակ եզակի դեպք է եղել, եթե սա միակներ, առաջիններ, վերջիններ, և եթե ընդամենը մեկ զինվորի մասունք լիներ այնտեղ, դու պետք է սրա համար պատասխանատվության ենթարկվեիք։ Առհասարակ մեր երկրում պատասխանատվության ինստիտուտ գոյություն ունի, թե ոչ։ Օրինակ այսօր, ով է պատասխանատու Սյունիք և Գեղարքունիք ներխուժած ադրբեջանցիների համար, մարդ կա, որ սրա համար պատասխանատվությանը ենթարկել։ Ես չեմ խոսում դեռ պատերազմի մասին։ Ով է պատասխանատու նրա համար, որ մեր իսկ երկրի տարածքից 6 հայորդիներ են գերեվարվում։ Սրա համար ով է պատասխանատու։ Ով է պատասխանատու նրա համար, որ այսօր կապանցի Ալյոշա Խոսրովյանին դատում են Բաքվում։ Մարդ կա, որ սրա համար պատասխանատության է ենթարկվել։ Ոչ, սա անընդունելի է։ Տիկին Նազարյան, ես վստահ եմ, որ դուք ունեք զգացմունքներ։ Անկախ նրանից, թե որ քաղաքական թիմում եք դուք գտնվում, դուք մայր եք և գին եք։ Եվ Տիկին Թովմասյանը խոսել իր զգացմունքներից, խոսել է որպես քաղաքական գործիչ, խոսել է որպես մայր։ Եվ ձեր արձագանքը ինչպիսին էր։ Փոխանակ դուք ևս որևէ կերպ արտահայտեք ձեր դժգոհությունը ստեղծված իրավիճակի նկատմամբ, մեր գործընկերոջն եք վիրավորում։ Խնդրում եմ վերանայել ձեր վարքագիծը։ Շնորհակալություն։